Հադրութում ավանդական դարձած տոնական միջոցառումն այս անգամ այլ ձևաչափով կազմակերպվեց։ Նախ և առաջ շրջվարչակազմի ղեկավարության մասնակցությամբ քաղաքի բնակիչները հարգանքի տուրք մատուցեցին կյանքը հայրենիքի ազատության համար զոհաբերած հայրենիքի հիշատակին, որից հետո ուղևորվեցին դեպի Խուրհադ, այնտեղ որտեղ 28 տարի առաջ այս օրը Հադրութի համար ճակատագրական պայքար էր ընթանում։ Հայրենասիրական դասարշավ նախաձեռնողը շրջարչակազմի աշխատակազմի մշակույթի և երիտասարդության հարցերի բաժինն է, մասնակիցները երիտասարդներ և օրվա հաղթանակը կերտած ազատամարտիկներ։ Մեր նպատակն է երիտասարդների մեջ սերմանել հայրենասիրության երկու բաղադրիչների կարևորությունը՝ հայրենիքի զորությունը և սերը որպես ճշմարտություն, նրանց մեջ սերմանել։ Խուրհադի բարձունքը Հադրութի պաշտպանության գործում կարևոր դերակատարություն ուներ։ Հակառակորդը մի քանի անգամ փորձել է նվաճել, սակայն ապարդյուն։ Մեր տղաները բարձունքում ամուր էին կանգնած։ Վերջին գրոհը դեպի Խուրհադ եղել է 1992-ի օգոստոսի 15-ին։ Մեծ ուժերով ու զին տեխնիկայի աջակցությամբ ազերիները փորձեցին հաջողության հասնել, բայց հանդիպեցին մեր ազատամարտիկների դիպուկ հարվածներին։ Պաշտոնական տվյալներով մոտ 40 զոհ է տվել հակառակորդը։ Իրականությունն ավելի դառն էր նրանց համար, վստահեցնում են դիրքի պաշտպանները։ Բան շատ են թողել, զինամթերքել են թողել, դիակներել են թողել, մի շաբաթից ավել մենակ այդ դիակների շուրջ փոխանակում էր գնում, այս սրանից հետո ինչքան ես հիշում եմ, մի հատ ակտիվ շարժ չի եղել այս ուղղությամբ, մինչև որ մենք հարձակվել ենք արդեն ազատագրել ներքևի մասը։ Պարտությունից հետո հարավային ուղությամբ սկսվեց հակառակորդի մեծ նահանջը։ Մեր տղաները ոչ միայն պաշտպանեցին Խուրհադը, այլև ազատագրեցին բարձունքին հարող տարածքները։ Դիրքի վերածված լեռան ամեն մի հատվածում դեռ մնում են դաժան մարտի հետքերը, արկերի բեկորներ, սաղավարտներ, զենքի մասեր, իսկ սա մեր տղաների գետնատնակն է։ Դիրքը պաշտպանողներն են ասում, որ հասական այդ պահին իրենց հուշերում դաջվել են հարյուրավոր ակնթարթներ։ Հատկանշական է այն, որ ուղիղ 1 տարուց հետո 93 թվականի հոգոստոսի 15-ին այստեղով առաջ շարժվել եք դեպի հակառակորդի խարամատները, արդեն իսկ մեր զարգացել եք 1 տարի մեր հաջողությունները։ 28 տարի առաջ այս օրը որոշում էր Հադրութի լինել չլինելու հարցը, և ոչ միայն Հադրութի, այստեղ պայքար էր Արցախի հարավային դարպասի համար, հաղթական բարձունքում այսուհետ ծածանելու է Երագույնը։ Խուրհադը հադրութիների համար կարելի ասել թանգարան է, բաց երկնքի տակ։ Շնորհավորում եմ բոլոր հադրութներին այս հիշարժան օրվա կապակցությամբ, մաղթում եմ բոլորիս առողջություն և մաղթում եմ, որպեսզի այսուհետ պատերազմական օրերը մնան միայն ու միայն մեր հիշողություններում և պատմության գրքերում։ Այսօր ազատամարտիկների հետքերով քայլում էին նաև երիտասարդներ, ովքեր ծնվել են Խուրհադի հերոսամարտից հետո։ Նրանց համար սա ոչ միայն հայրենասիրական արշավ է, այլև երթման յուրօրինակ մի արարողություն, որ շարունակողն են ավակների թողած գործի։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր